Հերոսներին պետք է ոչ միայն հիշել, այլև արժևորել և ապրեցնել։ Անդրանիկ Կոզանյանը մեր ինքնության հարատևության խորհրդանիշ կերպարներից է։ Մենք և մեր սերունդները պարտավորվել ենք պատմության հավերժական շղթայի մեջ զտել և վերհանել հարատև ապրող կերպարներին ու շարունակել նրանց կարևոր գործը։ Ողջ մնալու արվեստ ռազմահայրենասիրական կազմակերպությունն իր բաց և թափանցիկ գործունեությունը հանրությանը ներկայացնելու համար ընտրել էր մեզ, հայերիս համար խորհրդանշական օր, Զորավար Անդրանիկի ծննդյան 159-ամյակի օրը։ Զորավարի կյանքին և գործունեությանը նշանավոր և փառապանց ուղուն անդրադարձավ Անդրանիկը և Հայաստանի Հանրապետության ծնունդը ֆիլմի հեղինակ, ճարտարապետ, ոմակ ու մարտակի անդամ Դավիթ Ստեփանյանը, որից հետո հյուրերն ու ներկաները ծանոթացան ոմայի գործունեության տարեկան հաշվետվությանը, ծրագրերին, ֆինանսական ծախսերին։ Շատ ուրախ եմ, որ ոմայի հաշվետվությունը գործունեության համատեղում է մեր մեծ զորավարի ծննդյան օրվա խորհուրդը արժևորելով և ավելով ոգեկոչելով։ Ինչպես նշվեց, մենք ոչ միայն այսօրվա մեր պատմության կրողն ենք, այլև կրողն ենք այն ամենի պատմության, որը արել խորքից մեր երոսները մեր մեծերը մեզ են փոխանցել։ Մերդե ասում են, որ ապում են ապում որոշ անժողովուրդները, որոնք հետևանը տորել են նայում իրենց հերոսներին ու հերոսականությունը։ Այդ ոգևոր աղբը, այդ վայրանությունը նշում է մերդե, հատկապես մեր երիտասարդության վրա թողեց առավել հայքայջ ազդեցություն։ Միայն 1914-16 թվականներին հայ կամավորները Անդրանիկի գլխավորությամբ մղել են 14-17 փոքր և 41 մեծ ճակատ, մեծ կռիվներ, որոնց մեջ եղել են նաև խոշոր ճակատամարտեր։ Իհարկե այս շրջանում հայերը կրկնում են ռուսական զորքի կազմում, եթե հարցին նայենք բացառապես ձևապաշտական տեսանկյունից, դա հայերը կանցնեն ռուսներին միայն, բայց եթե խորանում ենք բովանդակային առումով, պատկերը կփոխվի։ Առաջին օրինակը բացառապես օտարազգի համանատարության արխիվային կարծիքների ու հաստատությունների վկայությունների հիման վրա։ 1918 թվականի, 19 թվականի, ապրիլի 18-ին գիշերը ժամը 2-ին, ու Զորավար Օրգանոցի ստանում է Զորավար Նազարբեկյանից 5 նամակ, որով Նազարբեկյանը նշում էր, որ իր դիմաց գտնվող Տիրմանի բարձողները գերաված թուրքերի քանակը 10-նամակի անգամ ավելին է, քան իր մոտ եղած զորքը։ Նազարբեկյանը շտապում էր խնդրում, ասում էր, որ կարող է դիմանալ ընդամենը 24 ժամ։ Օրգանովսկին վիճակի չէր այդ կարճ ընթացքում օգնություն ուղարկել և նա ստորագրում Նազարբեկյանին է ուղարկում ուժ գաղտնի հետևյալ գրությունը։ Օգնությունը կհասնի 48 ժամից հետո։ Կարծում եմ, որ ձեր փոքրին ունենալով Անդրանիկին ձեր բոլոր ուժերը տասնապարտվում են։ 2014 թվականին մեր գործունեությունը, ակտիվ գործունեությունը սկսելուց հիմնական ուղղվածությունը եղել է ազգ բանակ հայեցակարգը և անդադար պարապմունքներ են անցկացվել լեռնահրաձիգային պատրաստության մարտից ունենալու համար, ու այս տարի ևս բացառություն չի եղել, անցկացրել ենք 7 հավաք լեռնադաշտային պայմաններում ուսումնամարզական հավաք, որոնցից 2-ը ԶՄՖ-ի ամիսներին են եղել Վանաձորում, և 5-ը հանգամանում մայիսից սեպտեմբեր ընկած ամիսների ընթացքում։ Հոգեզեր համայնքում մասնակցեցին պաշտպանության նախարարության կազմակերպած 25-օրյա հավաքների, ու հավաքների ընթացքում դասափրոցեսը վստահված էր մեզ, մեր հրաշալի կարգին հասկացնում։ Մասնակիցների 1/3-ը Հոգեզեր համայնքի ներկայացուցիչներ են, իսկ 2/3-ը հասարակ հայաստանօրայիններ։ Վերջում զորավարժություն Երևանի 13-ին, որի մասնակցում էին տարբեր վարչության պետեր, գլխավոր շտաբի պետը և շատ բարձր նվազեց իրենց կողմից այդ վարժանքները։ Հիշելով մեր փորձը 20 թվականի մեր գումարտակի առաջին զոհը եղավ 2-րդ գիծ օրերման ընթացքում, մենք սկսեցինք երկիր անոնց հայեցակարգով էլ շարժվել, ու արդեն առաջին փորձը արվեց 21 թվականի անվանը, երբ որ 120 կամավորներով գնացինք
որպեսի բերուշեն համայնք, ու համայնքում սկսեցինք տրամադներ փոխել, ինչ-ինչ պատճառներով այդ աշխատանքները դադարեցրեցին, այնուհետև 22 թվականին, երբ որ սեպտեմբերյան դեպքեր եղավ, ունենք մարտական հերթապահություն էինք գրում ջերմուկում, այնտեղ էլ ստիպված ենք առաջին գծում խրամատներ փորել նոր դարձած առաջին գծում, իսկ իրականում մինչև այդ դեպքերը դա երկրորդ գծն է։ Հաստացի մենք ոչ մի բան չսովորեցինք Արցախյան պատերազմի երկրորդ պատերազմից հետո, նույնպես չենք հասցնում էլի անել։ Դրա համար արդեն նոյեմբեր ամսին 22 թվականի նոյեմբեր ամսին առաջին երկու գմբեթ երկուսները կառուցվեցին ջերմուկում, դրանից հետո ամբողջ 23 թվականին անդադար աշխատել ենք, գմբեթներ ենք կառուցել, ու արդեն սեպտեմբեր, հոկտեմբեր ամիսներին այն դարձավ ազգային ծրագիր, որի մասնակցումին հասարակության տարբեր շերտեր, պետական, ոչ պետական ձեռնարկություններ, անհատներ, սկզբնական մեր հայրենակիցներն էին մասնակցում, ընդհանուր կառուցել ենք 190 գմբեթ, կառուցել անվանակոչել և համալակալել։ Ոման 13 թվականից, երբ որ սկսեցինք ստեղծել, իսկ 14-ից արդեն ակտիվ փուլի մեջ մտանք, մենք մտածում էինք ստեղծել մի հասարակական կազմակերպություն, որը կծառայի որպես լաբորատոր, ասենց մի հատ լաբորատորիայի պես մի բան զինված ուժերի համար, որտեղ կփորձարկվեն տարբեր մեթոդիկաներ, որ կնախապատրաստվեն երիտասարդները զինված ուժերում ծառայելու համար, և որոշ ժամանակ այդ մեզ էր։ Բայց հիմա ամենակարևորը, անկախ դրանից, որ ոման 20 թվականին Արցախ քարմաճար կարմիր շուկա, 21 թվականին Ստանգարական խումբ և արտիլերիայի հետախույզների իշխանաձոր, 22 թվականին ջերմուկ, և 23 թվականին պաշտպանության նախարարության հավաքագրված 200 կոտայքի ռեզերվիստների հետ շարք է կանգնում անկախ այդ ամեն ինչից, իր գլխավոր գործառույթները մեկամյունն են։ Հասարակական կազմակերպությունը պետության մեխանիզմի բաց թողումների և պետական մեխանիզմի որոշ գործունեությանը, որը որ այնքան էլ լավ չի ընթանում հասարակական հասարակության կողմից, դրան ամիտված ցանկացած հասարակական կազմակերպություն։ 13 թվականին, երբ որ վերքին հավաքեցի և համոզեցի, որ թողեն իրանց առօրյան, թե կուս ֆինանսական կորուստներ կրելով թողեն և միանան ոմա ծրագիրը սկսենք իրականացնել, մեծ ազդեցություն թողել էր իմ վրա Կարեն Վարդանյանի, հենց Արմատի ծրագիրը հետամուտ կերպով առաջտանելը և Գագիկ Քինոսյանի ազգային պարը կենցաղի մեջ մտցնելը, այդ իրանց օրինակով է ստեղծվել ոման։ Օրը նշանակալից էր նաև ազգային ծրագիր դարձած գմբեթ երկուսի նվիրյալ կամավորների համար, որոնք ջանք ու եռանդ չեն խնայել մեր սահմանների երկայնքով ամրաշինական կառույցների ստեղծման գործում։ Նրանք պարգևատրվեցին պատվո նշաններով։ Հայկաշտավենքը, վեցրեմ զենքը, բաղում եմ բիտքը։
ձեզ ցեղը դպոսում ես լույսքը այս խոսում գալու եմ ես դեսնելու եմ նրա միակի ցանկան ապրելը տալ հատիվանաշի պես Mă numesc Iscapit, da?
սատանաների հարսանիքները բարելու էին։ Մեր արդարնուսը մնա մեր հողը, ասպանակը իր ուտեր։ Դե իսկ երեկոն ամփոփվեց ազգային երգ պարով։ Բարերի փոխարեն շունչ ու հոգի առավ պարը, որը դիպչելով գետնին և հողից ուշ ստանալով, ցնծությամբ ավետեց մեր ինքնության ճիչը։ Thank you.